Բարեկամներ, ողջույն Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարի եթերում ձեզ ողջունում է Ինեսսա Մխիթարյանը։ Այս տարի լրանում է Բեռլինի երկու հատվածներն իրարից բաժանող պատի փլուզման 30-ամյակը։ Այսօրվա մեր հաղորդման շրջանակներում առաջարկում եմ ուղևորվել Բեռլին ու խոսել պատի երկու կողմերում հայտնված Բեռլինի բնակիչների հետ, որոնք ակամայից հայտնվել էին սոցիալիզմը կապիտալիզմից բաժանող երկու տարբեր աշխարներում։ Also man wird als Deutscher immer Գերմանիայի երիտասարդ սերնդի համար դժվար է պատկերացնել անգամ, որ դեռևս ոչ վաղ անցյալում կար երկու Գերմանիա։ Ափսոս, որ երկու Գերմանիաներն իրարից բաժանող պատից այսօր շատ քիչ մասն է միայն պահպանվել, պահպանելու դեպքում այն կլիներ իսկական հուշարձան։ Պատը ժամանակին երևում էր նույնիսկ օդանավից և հստակ կերպով տարբերվում էր արևմտյան հատվածը արևելյանից։ Արևմուտքը լցված էր լույսերով, արևելյան Բեռլինը թվում էր սև։ Hier standen Häuser, Häuser 5 Stock hoch. Այս հատվածում արևելյան Գերմանիայի 5 հարկանի տներն էին։ Als hier abgetrennt. Պատը կառուցելուց հետո մարդկանց այստեղից հանեցին։ Aus den Häusern vertrieben. Und sie sprangen teilweise in. Մինչ այդ նրանցից ոմանց հաջողվել էր փախչել հակառակ կողմը, թռչելով պատուհաններից դուրս. Sprangen sie in den Westsektor. Հետո շատերին էր մտահոգում այն հարցը, թե ինչու և ում էր հարկավոր սկսել սառը պատերազմը։ Ende des Krieges wurde Berlin durch die Rote Armee besetzt. Պատերազմի ավարտին 45 թվականին այստեղ էին մուտք գործել ռուսական, ապա ամերիկյան, անգլիական ու ֆրանսիական բանակները, և Բեռլինը բաժանվել էր 4 մասերի։ 4. Իուլի 1945 Ի տարբերություն արևելյանի 1949 թվականին արևմտյան Գերմանիան շուտով սկսեց արագ զարգանալ, ինչին մեծապես նպաստեց Մարշալի ծրագիրը։ Չնայած պատերազմում կրած մեծ պարտությանը, ամերիկացիները օգնության ձեռք մեկնեցին Գերմանիային։ Von den Amerikanern uns gegeben wurde, nicht nur uns, aber auch den Deutschen, die wir besiegt waren. Im Osten war es genau anders. Der Russe. Արևելյան հատվածում տեղի ունեցավ Լիովին հակառակը, ինչի արդյունքում էր, որ մարդիկ մեծ խմբերով էին խույս տալիս արևելքից դեպի արևմուտք։ Vom Westen. Mit dem Ergebnis, die Leute hauten massenweise ab. Und dann musste man die Grenze. Ինչի պատճառով էլ 1961 թվականի օգոստոսի 13-ի գիշերը կառուցվեց Բեռլինյան պատը ու կառուցվեց շատ հանկարծակի։ Wurde über Nacht Berlin künstlich geteilt. Thank you.
Ich bin hier in der Nähe. Փախուստի փորձերը չէին դադարում։ Քույրս 1989 թվականին կարողացավ ԳԴՀ-ից փախուստի դիմել։ Եղել են նաև այնպիսի դեպքեր, երբ սահմանապահը կրակել է մյուս սահմանապահին։ Միշտ նրանք լինում էին երկուսով, որպեսզի մեկը հետև էր մյուսին։ Լինում էին նաև սկանդալներ, երբ դիվանագետներն էին իրենց ավտոմեքենաներով տեղափոխում մարդկանց, իսկ փախուստի ուղիները բազմազան էին, նրանցից սակայն շատերն էին ավարտվում ողբերգություններով։ And it was always tragic when there was a killing. Wanted to make the argument that they were the true Berlin. And in the East, how they did that was by framing the city as Երկու կողմերում փորձում էին ցույց տալ, որ իրենք են իսկական Բերլինը։ Արևելյան Բերլինի համար դա հեշտ էր այն պատճառով, որ պատմական հուշարձանների մեծ մասը մնացել էր արևելյան հատվածում, սակայն ճարտարապետությունն անգամ ընդգծում էր կողմերի միջև տարբերությունը. Played itself out in different ways architecturally speaking. So you had these interesting contrasts, and it was of course an intellectual center too, but most of all it was an art center, and that's what made the city so fascinating. First of all, your number one artwork was the wall itself. Արևմտյան Բեռլինում բաժանարար պատը անգամ վերածվում էր արվեստի գործի։ Պատի վրա գրաֆիտիի գրառումներն ու պատկերները ներկայանում էին որպես բողոք։ Now that the wall's down, you find the graffiti all over the benches and everything else. In those days, it was all on the wall. As soon as you'd cross through Checkpoint Charlie, the air changed. It was like the air, it was like the wall was stopping the air as well. In East Germany, the stores were all pretty much the same, and there was a kind of. Իսկ արևելքում խանութները նույնն էին, նույն որակը, նույն պարզությունը. Նրանք չունեին այն ռեսուրսները, ինչ ուներ արևմտյան հատվածը. Ու եթե արևելյան դաշինքի մյուս անդամների հետ համեմատած նրանց վիճակը լավ էր, արևմուտքի համեմատ նրանք աղքատ էին. And even though they were relatively wealthy among the communist countries, they were poor by West German standards, and they all knew it too. Verhaftet worden und eingesperrt, weil er Flugblätter in seiner
17 տարեկանիմ եղբորը բանտ նստեցրեցին, երբ նա դեռ սովորում էր։ Նրա պայուսակում թռուցիկներ էին հայտնաբերել։ Թռուցիկներ այն մասին, որ Ուլբրեխտը պիտի հեռանա։ Ու նա նստեց 2.5 տարի, իսկ դուրս գալուց հետո էլ գիտեր, որ պետական անվտանգությունն իրեն մշտապես հետևում է։ Հետո նորից նստեցին 4 տարի։ Հետո արևմուտքը նրան գնեց։ Մեկը մյուսին մատնելու պատճառով էին նաև շատերը փորձում ազատվել սահմանը խախտելով։ Aber sie haben es von vornherein nicht getan. Und das Ergebnis war dann, dass ihnen die Leute weggerannt sind. Ich glaube, dass die meisten Menschen im Sommer 1989 als viele Flüchtlinge. Ու 89 թվականին գնացի Հունգարիա լուսանկարելու փախստականներին, որոնք պատկերացնել անգամ չէին կարող, որ երկու ամսից Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունը դադարելու էր գոյություն ունենալ։ Եթե Գորբաչևը չսկսեր հրապարակայնացում եւ պերեստրոյկա, այս ամենը տեղի չէր ունենա։ Նույնը փորձում էին անել նաեւ արևելյան Գերմանիայում։ Sich in Kirchen getroffen haben oder Weltwirtschaftsgipfel auf einmal, aber dann ist es vorbei gewesen. Und dann hat jeder seinen Alltag gelebt. Եվ ահա եկավ պատը քանդելու ժամանակը, երեք օր պատի մոտ չէր դադարում պարը, արևմտյան հատվածում ամեն ինչ նույնն էր, տոնախմբությունն իրականում արևելյան հատվածում էր. Es ist bis heute eine ständige Veränderung. Ich habe nichts geahnt. Ich habe, wir haben Ես հեռուստացույց չէի դիտում ու ռադիո չէի լսում, սակայն երբ հաջորդ օրն իմ ընկերուհին ինձ ասաց, որ պատն այլևս գոյություն չունի, ես լաց եղա։ Բայց դրանք ուրախության արդյունքներ չէին, դրանք բաց թողնված տարիների համար թափվող արդյունքներ էին։ Und kam in meine Küche, wo ein Freund übernachtet hat und der stand neben dem Kofferradio und sagte, die Mauer ist auf. I've been to Germany and Berlin probably 5 times since then in the last 30 years. I've been struck every time I went back to Berlin, both at how it's changed. Սկզբում մեծ էր արևելյան ու արևմտյան Բեռլինների բնակիչների միջև տարբերությունը, մշակույթի ու առօրյայի, սակայն դա արագ փոխվեց եւ հիմա երբ մտնում եք Բեռլին, զգում եք, որ ամեն ինչ մնացել է անցյալում։ Ich komme eigentlich aus einer kleinen wie Provinzregion in Bayern. Es ist alles. Berlin այսօր ամենաառաջադեմ քաղաքներից է, եւ որևէ կապ չունի քաղաքի արևելյան հատվածից եք թե արևմտյան։ Կարևորն այն է, թե որքան եք կարողանում քաղաքը ընկալել որպես մի ամբողջություն, եւ թե որքան եք ինքներդ ձեզ ընդունում որպես մեկ ամբողջություն։
Այստեղ ամեն ինչն է արվեստ։ Ու չեմ կարծում, որ կլիներ մի նկարիչ աշխարհում, որը չուզենար նկարել այս պատի գոնե մի փոքրիկ հատվածի վրա։ Դա է նաև իմ երազանքը, ու մի օր էլ ես եմ այստեղ թողնելու իմ հիշատակը։ Dass die Menschen oder dass gerade junge Leute die Chancen haben, ihr Leben zu leben. Das heißt, ու կարևորն այն է, որ մարդիկ այսօր ազատ են, իրենք են որոշում իրենց անելիքը, որոշում, թե որտեղ են ուզում շարունակել ուսումը, և իրենց գործունեությունը չեն հիմնում քաղաքական կուսակցություններից կախման եղանակով. Աշխարհը բաց է նրանցից բոլորի առջև. In die Sowjetunion, wie damals solche Dinge nur möglich waren, dass mir die Welt offen steht, ich kann selber in die Hand nehmen. 1996, glaube ich. Könnte auch ein bisschen früher gewesen sein, so ungefähr. 1996-ին հայտարարվեց գեղարվեստական մրցույթ սահմանային բաժանման թեմայով։ Հիշեցի, որ երբ ես ուսանող էի, փշալարերի ու ցանկապատների մոտ տեսնում էի նապաստակներ և մտածում, որ ահա նրանք կարող էին անցնել ցանկապատի մի կողմից դեպի արևմտյան կողմը։ Ich mit Schülern in der Provence und habe dort ein riesengroßes Feld mit Kaninchen. Չէի ուզում մեծ հուզականություն մտցնել իմ մտահղացման մեջ, քանի որ շատ տխուր կլիներ և ցավագին։ Ցավն իր խորությամբ միևնույն է, պատկերելն անհնար էր լինելու, և այդպես ընտրեցի նապաստակի պատկերը, մեկը նստած, մյուսը պառկած, իսկ մյուսը ցատկելիս։ Ist mir unwahrscheinlich erschienen, das überhaupt ins Bild setzen zu können. Ja? Eine sitzt und einer liegt und einer hoppelt. Das war's. Amerika ist sein Washington. Թերևս այսօրվա աշխարհում բաժանարար պատը անպայման հենց ֆիզիկական պատ չէ, այն կարող է տեղափոխվել նաև թվային հարթակ։ Սակայն գլխավորը այդ պատի դեմ պայքարն է։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք մեզ նաև Ամերիկայի ձայնի կայքի էջում և Facebook-ի էջում։ Ցտեսություն։